porti van Geron, igames vor mutianko. Hayastanyaits yegeretsin, ir hokevor gyanki yev hokevor arashnortutyan utatskin, haduk avot karakear partsial nasvats, vorpesi miapanutyuna yegeretsvo yev shourti Ամփոփ ջիվան խրով մնա աստուծո կամքին համացայն այդ խնդրանքը այդ աղաչանքը եւ բաղադրանքը մեր եկեղեցին հազում արիտներով լանի գա ժամերություններուն ցածքին լանի գա սուրբ պատարագին ցածքին կարաքե արփացյալն աստված ինչ է միապանությունը Այն միապանությունը եւ եղբայրությունը, որ ժողովրդի մեջն է։ Այն միապանությունը եւ եղբայրությունը, որ եկեղեցին մեջն է։ Այն միապանությունը եւ եղբայրությունը, որ եկեղեցվո եւ ժողովրդի մեջն է։ Այս է որ ամբողջությունը կգազմե հայ եկեղեցին լանոր Եկեղեցական թե աշխարհական յանքի մեջ ու մենք որպես եկեղեցի պարտավոր ենք այսինքն մենք հավատացյալներս պարտավոր ենք մեր աղոթքը առաքել արբարձյալն աստված որպես միապանությունը սակայն միապանութեն են ավելի եղբայրությունը անխորով ապահով պահել Քրիստոս մեզ գոչեց իր եղբայրները, մեզ գոչեց իր հարազատները, ու մենք աստուծո որդեգիրները, այդ միապանությունը, այդ եղբայրությունը պահելու և պահպանելու պարտականության դագնենք, ու երբ զանգը պահենք, այնադեն մեր ժողովրդի միասնականությունը, Եվ մեր ժողովրդի ամբողջականությունն է, որ գիրականանա, երբ գնայինք հին դատարանի մեջ, Իսրայելի 12 ցեղերը, երբ միապանած են, երբ եղբայրացած են, այնադեն հաջողության հասած են, սակայն, երբ բաժանումի ենթարկված են, այնադեն է, որ նեղություն, դժվարություն ու դարաբանք ունեցած են։ Մենք ևս, որպես եկեղեցի իր ամբողջության մեջ, որպես ժողովուրդ իր ամբողջության մեջ, եղբայրական ոգիով և եղբայրական զգացումներով պետք է դոկորված ընդլայն։ Եվ ինչ է եղբայրությունը, որում մեջ առաջին գուկա ներողանությունը, համբերատարությունը, որպեսի մեկս միսին կարողանանք հանդուրժել, ընդունիլ այն, ինչ որ մեր գյանքի մեջն է։ Մենք այսօր սիրելի հավատացյալներ կտոնենք վեհապար հայրավետի նորին սուրբ օծություն դեր-դեր կարեկին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի քահավարության 11-րդ տարեթարցը։ Եվ ինչու եկեղեցին իր հոգևոր բեդին քահակալության կամ անվանակոչության տոնն է, որ յուրահատուկ կերպով կդոնե։ Այդ անցեն ավելի անցին հեղինակությունը և ժողովուրդը միացնող Սուրբ Գրիգոր Լուսավորչի սրբազան աթոռի այն հմայքը և մեծությունը, որ մեր ժողովուրդը եւ եկեղեցին իրար կմիացնե եւ կամփոխչացնե, այն է, որ կհիշատակենք, այն է, որ կտոնենք, այն է, որ կփարապանենք, որտեղ եկեղեցին մեջ հոգևոր բեդին առաջնորդությունը անհրաժեշտություն եւ կարեւորություն է, այնպես ինչպես Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայաստան աշխարհը լուսավորեց, Հայաստան աշխարհը քրիստոնյա դարձուց
Եվ անով առաջնորդությունը կատարեց, մենք եւս Վեհապար Հայրապետի քաղաքական 11-րդ տարեթարցը կնշենք այն խոր հավատքով եւ ըմբռնումով, այն խոր համոզմով եւ կիրառությամբ, թե հայ եկեղեցին միասնականությունը մայրաթոր Սուրբ Էջմիածնի հեղինակությամբ և անոր հովանավորության ներքո գրնալ, մենք այս պահում երբ կավոթենք ամենայն հայոց կաթողիկոսի արևշարության համար, նաև մեր աղոթքի մեջ կնշենք և կհիշենք այն նվիրաբերական աթոռները, որոնք մեր ժողովրդի հոգևոր սպասավորության նվիրված են, հոգևոր կյանքը հարստացնելու, սակայն հոգևորին հետ նաև ժողովրդի գաղը և ժողովրդի ամրությունը հայ հավատքին հետ։ Հայը առանց իր հավատքին դժվար թե կարողանա խոյատևել, սակայն երբ հավատքը, երբ ճշմարտությունը իր հետն է, այն ադեն է, որ կկարողանա իր հավատքով առաջնորդված իր ամրությունը պահել և զորացնել։ Մենք այս պահում գաղոթենք և մայրաթոր Սուրբ Էջմիածնի և նվիրաբերական աթոռներու քահանալներուն համար, որպեսզի անոնք ապրին երկար և իրենց դեսիքի մեջ միշտ ունենան հայ ժողովրդի միասնականությունը, հայ ժողովրդի եղբայրությունը և հայ ժողովրդի միապանությունը, թող այդ ոգին և այդ գիտակցությունը մեզ մեր ամեն մեկում է, ապրի և գործե, այսօր, վաղը և հավիտյան, այժմ հավիտյանս ամեն։